հայրենիքի զգացողությունը մեր մեջ ամրանում է նաև բոլոր նյարդերով, նրան կապած մեծերի հանդեպ մեր երկյուղածության խուցիրով։ Այս է հուշում պարուս սևակ երևույթը։ Մեր անցյալի հայ խոշորագույն մտածողներից մեկն իր արդար կերպությամբ, ամենքին հասկանալի և հոգեհարազատ իր պատկերավոր խոսքով, ճշմարտությունը տեսանելի դարձնելու ազնիվ ջանքով հասել է համաժողովրդական բանաստեղծի իր կոչմանը։ Այս է հուշում պարուս սևակ երևույթը։ Ինչպես անցյալի մեր մեծերի, նույնպես և նրա սերունդներին կտակած հոգևոր ժառանգությունը պարտադրված փորձանքների, օրհասական վիճակների, դիմադրած հարվածների ժամանակ մեզ ապրելու ուժ է տալիս։ Ամենամյա ավանդույթով նշվող նրա հիշատակի օրը հունիսի 17-ին բանաստեղծի ծննդավայրը իր պոեզիայի, երկրպագուների, ժամանակակիցների ու հարազատների հավաքատեղի է։ Այդպիսի մի հավաքատեղի է նաև մեր դպրոցը։ Եկել են մեր հարգանքի տուրքը մատուցելու, դարձյալ ու դարձյալ հիշելու նրա անսպառ մեծությունն ներկայությունը վայելելու։ Սևակյան պոեզիան հայոց 5000-ամյա պատմության գեղարվեստական, պատմամշակութային, ոգեղեն անդրադարձն է, որը զարմանալիորեն մի տարածության վրա իմի բերեց և կողք կողքի դասավորեց մեր ժողովրդի պատմության բոլոր հարյուրամյակները։ Այո, այդպիսին է այն երևույթը, որը մենք անվանում ենք պարույր սևակ, և յուրաքանչյուր ժողովուրդ չէ, որ կարող է իր հոգևոր ուժերի դարման, շիկացման կիզակետում ստեղծել այնպիսի անխորտակելի հանգույց, որն ինքնին խորհրդանշում է ժողովրդի հավերժության ուղին։ Եղիցի լույս, պարույր սևակ բանաստեղծի դավանանքը, սերն ու պաշտամունքը, լայնլույսի բանաստեղծ էր, և իր կյանքի վսեմ կոչումը տեսնում էր մարդկային հոգիներին լույս տալու ու ջերմացնելու, մարդկային սրտերն ու մտքերը պոեզիայի անխորտակ կամուրջներով իրար կապելու մեջ։ Աշխարհին այո, մաքրություն է պետք, այսպես է նա երազում ու գործում իր կյանքում ու պոեզիայում, այդպիսին եղավ ու մնաց իր բովանդակ կյանքում, բանաստեղծը որքան առաջ էր անցել իր ժամանակից, նա եղիցի լույս ազդարարեց նորացման հեղափոխական այս ժամանակաշրջանից տասնամյակներ առաջ, բանաստեղծը անհավասար գոտեմարտի մեջ էր իր ժամանակի հարկահավաքների հետ։ Թողություն տուր Տեր, ծանր խավարին, միայն թե թող նա թողնի հեռանա, թող ծառերն անգամ առանց և քամու հարգանքով նրա առջև կեռանան, միայն թե թող նա թողնի հեռանա, մենք պահանջ չունենք, մենք գոհ ենք նույնիսկ, միայն թե թող նա թողնի հեռանա, մենք խոստանում ենք և մենք իսկապես նրան չենք կարող ու չենք մոռանա, միայն թե թող նա թողնի հեռանա։ Իսկ թե հարկ լինի նա մանավանդ պետք, ես խավարի հետ կմեկնեմ ինքս, դառնալով նրա թագավորության, հին հպատակն ու նոր քաղաքացին, անդարձ կմեկնեմ խավարի հետ ես, միայն թե մեր այդ մեկնումից հետո ժամանի ինքը, արշալույսը, գա, ու եթե մի քիչ տխրի որ չկամ, բայց մի քիչ հետո և ուրախանա, որին կորստով կորել է նաև ինքը խավարը։ Շատ սպասելով, զուր սպասելով, հարմար պաշտոն եմ ես ինքս ահա ինձ նշանակում, լուսավորության նախարար ասեմ, թե կատարածու լուսավորության, այսինքն լույսի, լամպերի, ջահի, որպեսզի նույնիսկ կույր քարանձավի, խուլմթությունը դահլիճ դարձնեմ, կամ համերգային, կամ հարսանեկան, սեղմեմ մի կոճակ, և մարդկանց հոգում ծաղիկների պես լույսերը ծաղկեն, ուկ տամ մի կոճակ, և ստվերները դառնան ցայտաղբյուր ճառագայթների, աջ կամ ձախ պտտեմ մի երրորդ կոճակ, և մութը իսկույն հին չարքի նման, չքվի, չքանա, ու թե մութ մնա իմ կամքով։ Ու եթե լինի, հենց այդպես լինի, իզուր չեմ գոչի, եղիցի լույս, այլ կշշնջամ արդեն, և եղև, և լինի։ Ես բարության պապակից եմ ուխում հիմա, ու վերստին կանգնած եմ ինքս իմ դիմաց, ինքնադժգոհ, ինքնապարծավ ու խռովում, բարությունն այսինքն խեղդում է կամաց, կեղծիկ ու տեր, ճիշտ ու ծառա, դուք չեք հոգնել այս խոսքերից, գոռան, որ չեն մխվում ազգանման պես ամեն դրան, բայց դարձել են ճակատագիր, այս համազանք համաճակատ մոլորակի, որ զզվել է այս խոսքերի արձագանքից։ Ես նախկինն եմ, բան չի փոխվել, առաջվա պես ուժն եմ սիրում, նախ եւ առաջ ուժը, հետո ուժը կրկին, բայց այս անգամ ոչ ձեր հասկացածը, կարեկցանքի եւ բարության ուժն է հարկում, որ զորեղ են ինչպես հացը, հզոր ինչպես մանկան լացը, կարեկցանքի եւ բարության ուժն է հարկում եւ հաղթում են նա ինձ հիմա հայրենիքի կանչի նման։ Կան խայտարակ ժամանակներ, շերտման, եթե իր բերանին կապ չի դնում, ապա նրա ձեռք ու ոտքին ուրիշներն են դնում կապանք։ Մենք մեր լեզվի կապն ենք կտրել, որովհետև ճիշտ է, լեզուն չունի ոսկոր, բայց կարող է ոսկոր ջարդել, նաև կապանք, ձեռք ու ոտքի։
Մենք ուզում ենք գործի լեզուն, հետ ոչ իբրև երկնքից, ու ջրաղաց խաբեության դժվար բան է սուտ ասելը, բայց սուտ ասելն ավելի հեշտ, քան սամբեր սուտ ասելը։ Ռեդինազեր սուտ ամենուց մենք զզվել ենք, լավ ապրանք չնիշնուց ախում, ու ված է, որ պիտի գովես, բայց մենք դեր մենք ժամնետես հետ տերեզակի։ 100 տարին մեկ են ծնվում մեծություններն այս աշխարհի, բայց ամեն օր 100 մեծ է գալիս աշխարհ, ծնվում են մեծ, բայց չեն թողնում, որ դառնան մեծ։ Գալու է մի ժամանակ, երբ որ պիտի մարդիկ նաև մեր պեսների երկրպագեն, ոչ կուրքի պես, ոչ էլ Աստծո, այլ հերոսի, որովհետև մենք լավ գիտենք, որ շատ հաճախ բռունցքով ենք զարկում մուրճի ծակող ծայրին, մեր բռունցքով մուրճի տեղակ, բայց դրա հետ գիտենք նաև, բռունցքը չէ, որ սարքվել է մուրճի ծանոթ օրինակով, այլ մուրճն է հենց, որ սարքվել է մեր բռունցքի նմանությամբ։ Հաշվում եք, հաշվեցեք հապա, թե ինչ ալիքով, քանի վայրկյանում և քանի գրամ արուն է հոսում աղջկա սրտից դեպի ամոթխած այտերը նրա, առաջ բերելով այն բռնկումը ջերմանությունյան, որ մինչև այսօր միամտաբար շիկնանք է կոչել, և կոսմիկական ճառագայթների ինչ հոսքի անցնում մեր մթնոլորտված աչքերի միջով, և հանկարծակին իրանք իջում են ուրիշ աչքերի, և այս փոխադարձ ճառագայթումը վտանգավոր է մեր սրտի համար, թե օգտակար։ Թե չհաշվում եք, այն թվականը նշեցեք հիմա, ետ այն մոտալու տարին, երբ որ վերջապես ազգերը խոսված, պիտի ողջանան կամ ապաքինվեն, և վիրավորող ազգերը ստանան հատուցումը արդար ու չվեկանվող, թե չշատերը քանի դար արդեն հույսները կտրած անողոր մաստուց սպասում են դեռ, դուք նոր ասվածներ, նոր ժամանակի, սու դուր չկայք կետ, դուք, գոնե դուք։ Կարեկամաբար ասացեք մեր, քանի տարի մեկ աշխարհ է գալու Անդերսենյան այն մանուկը, որից թագավորները պիտի իմանան, որ ենք մերկ են, և կընտրեմ ավելացրեք նաև, այդ ամենը իմանալով թագավորները ծածկում են մերկությունն իրենց, թե շարունակում են կրկին մերկ մնալ, և հակառակը կամ է ցողին, կամ պարզապես ամաչողին հարկադրում են ապրել կապված աչքերով։ Եվ ասեք գուցե, թե Բեթհովենյան քննությունն արդյոք չի կապվում բնավ այն ահագնացող պատյունների հետ, որ կատարվում են հիմա աշխարհում և վեր աշխարհից, ու թե կապ ունի, խնդրեմ պարզեցեք, աշխարհը հիմա անթիվ անհամար Բեթհովեններով կերջանկանա, թե կավելանա պարզապես թիվը խլացածների։ Հաշվում եք, հաշվեցեք նաև մի վերջին անգամ, թե այդ ինչ ձևով, ինչ մեքենայի օգնության բարի դեռ կարելի է մարդուն մարդ պահել, և կամ նոր միայն մարդուն դարձնել մարդ։ Մեծ քաջատանան ստեղծագործությունները համահունչ են այսօրվան, այն էլ սովոր չի թվում, քանի որ մտքի ու ոգու ներդաշնակությամբ ծնված դիպուկ խոսքը կենսունակ է ժամանակակից։ Սևակի հայրենասիրությունը մարդկային մի վեր առաքելություն էր, որով որդված էին ինում հայրենիքի բացառիկ նվիրյալ որդիները։ Սևակյան հայրենասիրությունը կյանքում և պոեզիայում, այլ ողսեր, տառապանք ու պաշտանմունք, սրբազան հավատարմություն, նաև անձնազոհություն և նահատակություն է հայրենիքի համար։ Իսկ չես վախենում, որ հանկարծ մեռնեմ, ես վախենում եմ, շատ եմ վախենում, բայց ոչ ինձ համար, այլ լոք քեզ համար, իսկ եթե հանկարծ իմ մահով խախտվի, համակշռված ես վիճակը քո, ոնց պիտի լինես, ինչ պիտի անես, տես, որ իմ մահով քեզ չկործանես, սուտ ու փուտ աշխարհ, ոչ ու փուճ աշխարհ։ Երևան դարձավ Tare
մեկ աշնարած կեզ, իզուր կգոչի, առանց կեզ մեկ տավ, մեջտեղ կլսաչի, Երևան դարձած, իմ երևունից, դարեր ես անցել, բայց մնացել ես պատանին, քո մասից օրում, քո արած մորում, մեծանաց տարում, Երևան, Յոքում ամեսեր, լինում է տարբեր, իսկ մենք բոլորս ենք, քեզնով արբեր, տա քեզ սերը մեր, շեքարերի պես, հին է սերը մեր, զիկարերի պես, Երևան դարձած, իմ երևունից, դարեր ես անցել, բայց մնացել ես պատանին, քո մասից օրում, քո արած մորում, մեծանաց տարում, Ոչ ու փուճ աշխարհ, սուտ ու փուտ աշխարհ, իսկ չես վախենում, որ հանկարծ մեռնեմ, ես վախենում եմ, շատ եմ վախենում, բայց ոչ ինձ համար, այլոք քեզ համար, իսկ եթե հանկարծ իմ մահով խախտվի, համակշռված ես վիճակը քո, ո՞նց պիտի լինես, ինչ պիտի անես, տես, որ իմ մահով քեզ չկործանես, սուտ ու փուտ աշխարհ, ոչ ու փուճ աշխարհ։ Քեզնով երդվելիս ձեռքս դնում եմ իմ սրտի վրա, սեղմելու նման, որ հանկարծակի չպայթի դողից։ Ինձնով երդվելիս ափս դնում եմ քո միապ հողին, ինչպես իմ նախնիկ սուրբ գրքին իրենց, եւ զուր իզուր են ուսուցանել, թե յուղոտ մատով սուրբ գիրք չեն թերթում։ Ախ իմ ժողովուրդ, գիրք ժողովրդի, սուրբ գիրք ծաում են յուղոտ բերանով, փոլավաշիտ պես նշխարիտ նման, եւ աչից նայում տեսնում եմ հրդեհ, ձախից եմ նայում տեսնում եմ մոխիր, եւ ինչ է քեզ տվեց կրակը կրթել, ու դաստիարակել մի ամբողջ նախի, ճակատագրի բերումով դաժան, ճակատը հիմա փոքրից էլ փոքրիկ, մինչդեռ ճակատի դիրը մեծից մեծ, իսկ ով է դրա ընթերցող, նուր է։ Ախ իմ հայրենիք, դու հազարամյա իմ ազգանուն ես, ես այնպես ապրել կարողանայի, որ ինձ ազգանուն բաշխելուց համար երբևիցե քեզ անհարմար չզգա, ապրելու կեսն էլ պատով մեռնելն է, ախ Երանի, թե ես այնպես ապրեմ, որ դու ինձ զգաս։ Ախ իմ հայրենիք, իսկ կոչ են անում կյանքը ճանաչել, ավելորդ ձգտում, ես մասն եմ կյանքից, ես քո մամուրն եմ, հինավուրց ու նոր քո կամուրջների քարերի վրա, քո ջրվեժների գուրերի կողքին, ես քո մրմուրն եմ, որ չի թարգմանում ուրիշ մի լեզվի։ Ախ իմ հայրենիք, ես կյանքիդ համար կյանքս չեմ տվել, ես չեմ մասնակցել եւ ոչ մի մարտից, բայց կես քայլ անգամ չեմ արել կյանքում, որ քեզ չբերի, քեզնից սկսվում ու քեզ եմ հանգում շրջագծի պես։ Ախ իմ հայրենիք, ես խոսքեր ունեմ քեզ համար պահպած, որ չի գտնելու ոչ մեկ աշխարհում եւ որ առայժմ ես էլ չեմ գտել։ Խոսքերը այդի մեջ կան եւ չկան, ստորերկա քո ջրերի պես, կարող են այրվել, նաեւ վայրվում են, ինչպես խաղի տան խառնողին, մոտիկ են նրանք, բայց նաեւ անհաստ, ինչպես այլ լեռը, որ գերբը դարձավ։ 1971 թվական, հունիսի 17, մեծ բանաստեղծի մավան բոցը դարձել է գուն և կոկորդ է սեղմում։
Մարդիկ շփոթված են, տարակուսանքով են կողմից նայում եւ պատասխան փնտրում, որբացության զգացողություն է ապարուրում ամենքին։ Մավան թափուրը շարժվում է տարերայնորեն, Երևանից Հայրենի գյուղ նրան հասցնում են ձեռքերի վրա։ Մտավորականները գլխահար, թե բացված, հրաժեշտ են տալիս իրենց ընկերոջն ու պոետին։ Ամենահուզիչը մեծ վարպետ Մարտիրոս Սարյանի խոսքն է։ Ժողովուրդը քեզ ծնեց մաքարման գնով, ծնեց ժամանակին, որպեսզի քո միջոցով երգերի ցավն ու ուրախությունը։ Այդպիսի անհատներին ժողովուրդ հեշտությամբ չի ծնում եւ չի կարող հեշտությամբ բաժանվել նրանցից։ Պարույր, սիրելի զավակը, դու շատ լավ գիտեիր այդ բոլորը եւ գիտեիր, որ դու միայն քոնը չես։ Դա պիտի գիտակցեին շատերը, դա պիտի լիներ մեր առաքելության եւ մտածողության արմատը, եւ ճակատագիրն այդքան դաժան չպիտի լիներ քո հանդեպ, ժողովրդի հանդեպ։ Ալեկոծվում էր ողջայությունը, ալեկոծվում էր ողջայի երիտասարդությունը։ Պարույր Սևակը ազգի հոգևոր առաջնորդն է, նրա հեղափոխական գաղափարների սնուցողը։ Պարույր Սևակը նախապատրաստեց 80-ականների շարժը դեռ 50-ական թվականներից։ Պապը չէր կարող չտեսնել նրան եւ չծրագրել նրա գործունեության խափանումը։ Մեկ տասնամյակի ընթացքում 60-ական թվականներին Պարույր Սևակը իր ստեղծագործությամբ եւ որավոր աճող հեղինակությամբ որոշակի սպառնալիք էր ներկայացնում։ Անլրելի զանգակատունով եւ եղիցի լույսով ոչ միայն հակակառավարական գաղափարներ են առաջադրում, այլև պահանջատրության հարցեր, գերտերությունների համագործակցության դատապարտումը ցեղասպանության տարիների, ինքնուրույնաբար ապրելու եւ ազգը փրկելու մտադրույթի պաշտպանությունը, այլև մարդկանց առջև դնում է կեղծ հասարակության կարծիքի, ստի, հիմնահատակ կործանման անհրաժեշտության միտումը։ Կան ստորացուցիչ դարաշրջաններ, ասում է Պարույր Սևակը, ստերը դառնում է կենսաձև, ստում են ոչ թե մի խումբ մարդիկ, այլ ամբողջ հասարակությունը։ Համատարած սուտը հանգեցրեց նրան, որ մեր ազգը սկսել է կորցնել իր հոգևոր ուժը մարմնավորողներին։ Մայիսի վերջին եւ հունիսի սկզբին տեղի ունեցավ Գրողների միության վերջին համագումարը, որին մասնակցեց։ Հրաժարվեց Գրողների միությունում աշխատելու բոլոր առաջարկներից։ Պետք է քաշվեմ գյուղ, այգիս մշակեմ, ծաղիկ աճեցնեմ։ Գրականությամբ այլևս չեմ զբաղվելու, ասում էր մտերիմներին համոզված վճռականությամբ։ Ոչինչ չէր մնացել հոգում, ներսում թափուր էր, անապատային լռություն էր եւ կարծես վերջացել էր ամեն ինչ։ Մեր ժողովուրդը կորչեց մի մարդու, որի անխոս ներկայություն իսկ արդարություն եւ ազնվություն է պատարակվում շրջապատին, ասել է Վահագն Գնդարչյանը։ Մեր պարտքն է մասում կարմասում հավաքել, ամբողջացնել Սևակի առօրեական եւ աստվածային կերպարը եւ հանձնել սերունդներին, ասել է Համոսահյանը։ Պարույր Սևակն ասել է. ժողովուրդն ինքն իրեն տեսնում է, նայելով իր այն զավակներին, որ սերել են նրա ոսկորից, տաղապարվել ըստ նրա հավաքական կերպարի ու ժառանգել ամենայն ծնողականը։ Ժողովուրդն է ստեղծում նրանց, իմի հավաքելով իր ամբողջ ցանուցիչ բազմանիստությունը, բայց հենց որ ծնեց, ինքը ժողովուրդն է լուսավորվում է այդ բազմանիստի ներքին կաղազումից։ Եվ այս վերառումով էլ ոչ միայն ժողովուրդն է նրանց ծնում, այլ նրանք են ժողովուրդ վերածնում։ Այդպիսի ծնունդ էր ամենից առաջ Մեսրոպ Մաշտոցը, այդպիսի ծնունդ էր Կոմիտասը, եւ այդպիսի ծնունդ եղավ նույն ինքը Պարույր Սևակը։ Սևակի ծնունդը մեր կյանքի, մեր մշակույթի, մեր ներկայի ու մեր ապագայի համար եղավ ճշմարտապես մի պայծառ եղեցի լույս։ Նա իր ողջ կյանքով ու ստեղծագործությամբ դարձավ շողացող մի լույս մեր կյանքում։ Ահա այսպես ճշմարտվեց, թե լույս եղավ մեր կյանքում մեկ անգամ եւս։ Պարույր Սևակն այնպիսիներից եղավ, որ պիտի ապրի այնքան ժամանակ, ինչքան ժամանակ պիտի ապրի հայ ժողովուրդը, իսկ հայ ժողովուրդը անմահ ժողովուրդներից մեկն է աշխարհի վրա։ Վերահաս դժբախտության զգացում ուներ։ Վերջնականապես եւ վերջնականորեն հրաժարվում էր ամեն ինչից, չէր կարողանում տեսնել հետագան։ 2 տարի գրեթե ամեն օր ամպեր էին կուտակում նրա գլխին եւ դրա մեջ մասն ունեին նախանձը եւ չարական մտերիմները։ Ախ իմ հայրենիք, ես ոչինչ քեզ տալ չեմ կարող։ Ինչ էլ որ տամ կրկին տվածդ եմ տալիս, մինչև իսկ չունեմ պարտքի զգացում, ես ոտից գլուխ քո պարտքն եմ որ կա, հավատացման խոսք նա է ասում, ով ուզում է որ իրեն հավատան, իսկ ես միտք չունեմ հավատացնելու, ես հավատն եմ քո, քայլող հավատը։
Հայաստանում Արարատ քաղաքում, հանրապես մեր հայրենիքում կան վայրեր, որտեղ ապրելը, աշխատելը, արարելը մեծ պարտականություն է, մեծ հպարտություն ու պարտականություն։ Այդպիսի մի վայրը նաև մեր դպրոցն է, ու տարիներ առաջ ոտք են դրել մեր սաները։ Եվ այսօր ամեն տարի, տարեց տարի, ավանդույթի համաձայն նորից ու նորից խոնարհում ու խնկարկում Պարուշ Սևակի հիշատակին։ Հայ ժողովուրդը աննախ ժողովուրդներից մեկն է աշխարհում։ Պատահական չէր, որ մեր խոսքերն ավարտեցինք ամենայն հայոց կաթողիկոս, հայոց վեհափառ Վազգեն առաջինի խոսքերով։ Հայ ժողովուրդը անմահ է իր զավակներով, անմահ է իր հոգևոր ուժով, անմահ է նաև այն սերունդով, որի նպատակը, որի հավատամքը սերում էր հենց Պարուշ Սևակյան տողից։ Ապրել այնպես ապրել, որ Սուրբ Հողը երբեք չզգա քո ավելորդ ծանրությունը։ Այդ Սուրբ Հողում իրենց անմահությունն են ապրում մեր զավակները, մեր դպրոցի։ Եվ այսօր 1-2 օրից ուսումնական տարվա ավարտին նորից ու նորից անդրադառնալով այս ուսումնական տարվան, որը յուրահատուկ էր իր դժվարություններով, իր դժվարին օրերով, ավաղ նաև ողբերգությամբ։ Մենք իրավունք չունենք ամեն օր շնորհակալ չլինելու եւ շնորհակալ զգացումով չհիշելու մեր մեծերին։ Եվ այդ մեծերի կողքին Սուրբ Հողը հարստացնում է նաև մեր անմահները։ Անմահները հրամայում են, իսկ հրամանը ապրելն է։ Խոնարհում ու խնկարկում կրկին ու կրկին Սևակի, մեծ Սևակի հավերժ ներկայությանը եւ հավերժ ներկայությանը մեր զինվորների, մեր որդիների, մեր տղաների, անմահները հրամայում են։
Վոհան։
սիրելի մանկավարժական կոլեկտիվ, սիրելի ծնողներ, սիրելի այսօր մենք շատ կարևոր միջոցառման ներկա եղանք։ Մեծ այս ուսումնական տան պետք է այդքան երկար ձգվել, որ մենք կարողանանք մեր մեծ բանաստեղծի 50-ամյա այս տարելիցը հիշատակը տոնեինք։ Սա պատահականություն չէր, ես կարծում եմ, եւ մեր սիրելի աշակերտների շուրթերով մենք շատ արտիական խոսքեր լսեցինք եւ հիշատակի եւ խոնարհումի։ Մենք շատ հպարտ ենք, որ մեր դպրոցը մեր բանաստեղծի անունն է կրում, այն բանաստեղծի, որի մանից 50 տարի հետո դեռ իր ժողովուրդը հիշում է նրան, ընկարկում է եւ բավականին մեծ միջոցառումներ են կազմակերպում այսօր մեր հանրապետության բոլոր մարզերում, հատկապես մեր մարզում, քանի որ մեր մարզի զավակն է եղել մեր բանաստեղծը մեծ։ Միջոցառումը բավականին գեղեցիկ էր, Կենոսյան շնորհակալ եմ ձեզ, ուսումնական տարվա այս ավարտին այսքան հոգնած, այսքան դժվար ուսումնական տարի ունենալուց հետո մենք մեր գեղեցիկ միջոցառումների շարք ունեցանք եւ ավարտում ենք այս ամենագեղեցիկ միջոցառումով, որ խոնարհումի խոսքեր ոչ միայն մեր բանաստեղծին, այսպես մի փոքրիկ մասով անդրադառնանք այլ մեր դպրոցի տղաներին, սա այն միջոցառումը չէ, որ պետք է նվիրվեր նրանց, ուղղակի մենք հոգեպես դեռ պատրաստ չենք նրանց նվիրված միջոցառում կազմակերպելու ծնողներ։ Փորձում ենք հոգեպես մի քիչ կազմուրվել, որ կարողանանք այդ միջոցառումը կազմակերպել։ Շնորհակալ եմ բոլոր ներկաներին, շնորհակալ եմ մեր մանկավարժական ողջ կոլեկտիվին, որ այստեղ էին, որ հոգեպես ողջ տարին կարողացան իրենց ձիգ պահել, չնայած ես գիտեմ, թե ինչ է արտադրել իրենց համար այդ օրերին աշխատելը։ Շնորհակալ եմ ձեզ նաև երեխաներ, որ այդքան սրտանց, այդքան հասկանալով եք արտասանում եւ շատ գեղեցիկ միջոցառում մեզ ներկայացրեցիք։ Այդ շոկոր Երկրորդ դպրոցի ուսուցիչներ, հավաքված ծնողներ, շատ հետաքրքիր է, որ մարդիկ կան, որոնց կյանքում մահվան օրը կարծես թե տոնական օր է։ Պարոն Սևակը իր մահով ֆիքսեց այս օրը որպես Սևակյան օր, հիշատակի օր, եւ մարդը իր մեռնելով կարողացավ մարդկանց պատգամել սիրել հայրենիքը։ Սիրելի երեխաներ, ես ձեզ կցանկանայի ձեզանից յուրաքանչյուրը այն ինչ որ արտասանեց որպես սկզբում ապրելու համար ընդունի այն տողերը, ինչ որ ասում եք։ Ընդամենը մի քարյակ, ընդամենը մի բանաստեղծության ձևով, մի երկտող, մի արտահայտություն, ամեն մեկը վերցրեք մի բան ձեր հետ անելու եւ դրանով ապրեք, ու դուք դրանով կհարստացեք մեր հայրենիքը։ Սևակը շատ էր սիրում իր հայրենիքը եւ իր մահով հայրենիքն ավելի սիրել տվեց։ Սիրելի կոլեկտիվ, շնորհավորում եմ ձեզ, ստացվեց օրը, երևի ոնց են ասում, չկա չարիք առանց բարիքի, այս տարվա համաճարակը մեզ հնարավորություն տվեց այս տարիների ընթացքում առաջին անգամ դասերի ժամանակ Սևակին նվիրված միջոցառում անել, առաջին անգամ, թող վերջինը լինի, մի 50 տարի հետո երևի հնարավորություն կունենան էլի անելու, բայց բոլոր դեպքերում կարող ուսումնական տարին երկարացնել միասին։ Սիրելի երեխաներ, շնորհակալ եմ ձեզ, ես տեսել եմ, թե դուք ոնց եք շրջանում, գնացել, եկել եմ, հետաքրքրվել եմ, տեսեք, նույն սկզբունքով կարողանաք ավարտել դպրոցը եւ հետագա կրթություն ստանալ Սևակի սկզբունքով։ Սիրեք հայրենիքը, սիրեք կարդալ, սիրեք սովորել։ Հաջողություն եմ ցանկանում ձեզ։ Ես տարիներ առաջ մի գաղտնիք բացեմ, ինչու այսպես ամեն տարի Սևակյան միջոցառումը այսպես իմը դարձնում, մեր մեթոդ միավորմանը դարձնում։ Տարիներ առաջ երբ ուսանում էի մանկավարժական ինստիտուտում, ժամանակակից լեզվով համալսարանում, Պարուր Սևակի այսպես հարսիկի հայրը Կարլեն Դանելյանը, գրականագետ լուսահոգի, մեզ Սևակյան դասընթաց վարեց եւ ես այդ ժամանակ Սևակի մեծ սիրահար, որովհետև ահագից ասում նրա մոտ էր ավարտվել բոլոր տեսակցությունները, սիրո ուսումը։ Ասեմ, որ ես նրան խոստացա, որ եթե մանկավարժ դառնամ, իսկ դառնալու եմ անպայման,
Ամեն տարի, ամեն սերնդի հետ ես սերնդի սիրել եմ տալու սևակ։ Սևակով եմ դասիրակելու, սևակով եմ այսպես մարդ դարձնելու։ Ես պարտք եմ իմ համալսարանի առաջ, իմ ժողովրդի առաջ, իմ հայրենասիրությունը ես այսպես եմ արտահայտում, իմ հայոց լեզուն աշխարհի ամենագեղեցիկ ու ամենակարևոր լեզուներից մեկը հայտարարելով հայ գրականություն աշխարհի ամենամաղթագործ թե մարդ դարձնող գրականությունը համարելով։ Իսկ իմ աշակերտները փառք Աստծո շատ արժանի են մեծ սիրո, մեծ նվիրումի։ Շնորհակալ եմ։